մեգամոլի հետևի տարածքն է, ես կարծում եմ պետքա հա մաղալը դրած բանում այնտեղ պետքա երևի էվակուացիա անեն շատ մարդիկ հավաքվեն այնտեղ պաժարնիկ սպասում են դեռ չի եկել արդեն 5 րոպե է կրակը կա պաժարնիկներին զանգել են բայց դեռ չեն եկել սա մեգամոլի հետևի տարածքն է ու հենց այս տարածքում բանով երևում է էլի մաղալ հենա ստեղ մաղալ ես գիտեմ մաղալի սա թե չէ բայց այս մասում կա մաղալ ու մեգամոլի հետևի կողմն է բանի Սաֆարյան փողոցում հենա բաժանի ներքո ճանապարհը բացված է բաժանիկներին սպասում են հաշվարկ եկան մոտավոր մի 7 րոպե տևեց մինչև բաժանիկների գալը ես են մեգամոլի հետևի տարածքն է կողքի բանով Սաֆարյան փողոցով որտեղ իրար խսկված են խանութներ կար դեպի Շինանյութ չհասած դե ճամփի վրա որ միրգ էին վաճառում ու ինչ որ իրար հետև մտած վագաֆարմն է ու իրար հետև մտած ինչ որ խանութներ են ու նաև մաղալ կա այս այդ տարածքում էլի սա երևի կարա նախադեպ դառնա որ այս տարածքներում մաղալները հարգելվի իհարկե չգիտեմ մաղալը սա առաջացածա թե չէ բայց ամեն դեպքում շատ վատ է ու մարդիկ էվակուացվել են մարդ չկա այնտեղ ապրանքներն են հանում ինչ որ մարդիկ բայց էլի կարծում եմ ճիշտ չի այդ մարդկանց ընդդեմանալը դե այնի աշխատակիցները հիմա երևի կկարգադրեն ինչպես է պետք վարվել երկու մարտական հաշվարկ եկել են հիմա պետքա ճանապարհը նույնպես փակել երևի Ես նորից հիշեցնեմ, մեգամոլի կողքի տարածքն է, ու ստեղ խցված ինչ-որ մի հատ մաղալ կար։ Ենթադրում եմ այդ մաղալից է հենց կրակը առաջացել։ Այնա բաժանիկները արդեն անջատվան են անում, հարցնում են կրակը։ Ծոփը հեռվի ստենց հեռվում է։ Սա արդեն որերորդ հրդեհն է այս ամսվա մեջ։ Ես կարծում եմ մենք շատ ուժ գործ ունենք անելու հրդեհային անվտանգության մասով, ոչ միայն Երևանի քաղաքապետանը, այլ ընդհանուր պետական մասշտաբով։ Երեք պատահական գնացել էի բան ու իմացա, որ փաստորեն ամսի 14-ին վառվել էր բանը, բոլորին հայտնի Կոմայգին, այդ մանկական, Կիրովի մանկական այգին։ Հիմա այսօր էլ իմ խանութը մի քիչ վերև այն խանութից ծոպը տեսա ու եկա մեգամոլի կողքն է ու հենց են մասում որտեղից ծոխն է կար բան մաղալ է հենց ես կրիշան ստը մաղալ է ինչ որ խցված ահա Պոնչկանոցի Գրանդ Քենզի Պոնչկանոցի հենց դիմացն է Վերջին մի ամսվա մեջ ես երկրորդը բան եմ տեսել, արդեն ուշ եմ փաստորեն տեսել, սա երրորդ հրդեհն է, որ ես տեսնում եմ
մեկել են բանի հայերի ռեստորանի վերևն էր։ Միչև այնի աշխատակիցը կբարձրանա, այնտեղ մի մարդ շլանգով բարձրացած է, այնի աշխատակիցը կա։ Գոմայգու մասին չգիտեմ, ես պատահական տեսա, հետո ինձ ուղարկեցին, որ լուրերով գրված էր, իմ բանի հղումներում դրած էր, լուրերով գրած էր, կարաք մտնեք կարդաք։ Պատճառը, դե չգիտեմ, բայց իմ պատկերացումով, այնտեղ համլարերն շատ խառ է, այսինքն, համել մաղալ կա այս մասում։ Հա, մի պաժարն էլ բանն էր, որ սպայկան բանի կանաչապատման հետևի տարածքում պաստան վառում էր իր բաները ու մի հեկտար տեղ իրա համար օրինական պաժարի վայր էր սարքը, աղբավայր։ Ես մի ավտոյի բանը պոգվել է, ինչ-որ ջորը չի ստացվում, բանը հետ են սարկում։ Նա։ Կարակը շուտ էր եղել, ես շատ հեռվից եկա։ Ես որտեղից հիմա լավ կերողա, ես փողոց հանստին մի քիչ առեր գնամ։ Մոտիկ չի գնաք, երեխեք, մոտիկ չի կարելի գնամ։ Կյանցում ես մի մանի, որ ես մի քանը պաժանաս։ Նիկար էտ այնց պիչ ես։ Ոնց որ արդեն կրակը մարեցին։ Էլ կրակ, ամենդեպում այն մասում կրակ կարել չկա, ենթադրում եմ առանց զրբախ պատահարի ավարտվեց ամեն ինչը, ամենդեպում ոչ մեկի բժիշկ չմոտիկացավ ու մարդու բան չի եղել։ Ես ուղղակի իմ կարծիքը ասեմ, որ Երևան քաղաքում կան շատ նման տարածքներ ու ողջունելի էր, օրինակ, Երևանի քաղաքապետանի այս վերջին քայլը, որ բենզավցակայանները փակեցին, ու նաև կարծում եմ հիմա պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել այսինքն իրար հետև խսկված այս փոքր ուտկայան նման տարածքներին ու բանը, նամանավանդ այդ հատվածներում տեղադրված մաղալներին ու բան այդ խորովածանոցներին, իբրև որ սենց խցկված են ինչ-որ փոքր արանքներ ու օրինակ ստեղ մաղալը կասկի բանն էլ չի երևում, էլ այդ տրուբե բանը, վճիշկեն հայերեն չգիտեմ, որ բանը օդհատար է, էլի որտեղից այդ ծուխը պետք է գնար, երևի այն տրուբեն է դրա համար աշխատում, բայց ես կարծում եմ մեր այինը շատ լուրջ գործառույթ ունի Երևանում, եթե ամենուր սենց հրդեհներ են, ապա շատ լուրջ գործ ունի անելու, թե այնը, թե Երևանի քաղաքապետարանը։ Մի հատ էլ ասեմ, Սաֆարյան փողոցն է, Նոր Նորքի առաջին զանգված, ու երրորդ զանգվածի հետ հատման կետն է Մեգամոլի, հետևի տարածքն է, բայց վառվում է ոչ թե Մեգամոլը, այլ ինչ-որ սենց իրար հետև խցկված, կոմենտում մեկը ճիշտ գրեց, ոնց որ 60-ականների սենց բուտկան էր իրար հետև խցկված, դրանք են վառվում, բայց հրդեհը արդեն մեկուսացվել է, այլ հրդեհ չկա, ծուխն է, այդ էլ բանի այն աշխատակիցները վերևն են ու անջատում են։ Շնորհակալություն, ստեսցում ձեզ։